Դեյվիդ Հերբերտ Լոուրենսն ասել է. «Երանի երկու կյանք ունենայինք։ Առաջինում սխալներ գործեինք, երկրորդում այդ սխալներից քաղած դասերով ապրեինք։ Բայց ցավոք, կյանքը փորձեր չունի, հնարավորությունը մեկն է»։ Ակնհայտ է, որ անցյալը փոխել հնարավոր չէ, իսկ սխալներ գործում ենք բոլորս, սակայն առավել կարևորը հետևյալն է, ինչպես անենք, որ շարունակությունը լավ լինի, ինչպես կարող ենք իմաստալից իրոք արժանի կյանք ապրել։ Պողոսը գրում է. «Արդ Աստծո ողորմությամբ աղաչում եմ ձեզ, եղբայրներ, այսինքն հաշվի առնելով ամենը, ինչ Աստված արել է ձեզ համար, այն ազատությունն ու կյանքը, որ ստանում եք նրա հետ շփումից, որ ձեր մարմինները մատուցեք կենդանի զոհ, սուրբ և աստվածահաճո, դա է ձեր հոգևոր պաշտամունքը, և մի կերպարանվեք այս աշխարհի կերպարանքով, այլ վերափոխվեք ձեր մտքի նորոգությամբ, որպեսզի դուք քննեք Աստծո կամքը, թե որն է բարին, հաճելին ու կատարյալը»։ Պողոսը հետևյալն է ասում. «Անցյալը թողեք, այս աշխարհի ձևի մեջ այլևս մի մտեք»։ Աշխարհ ասելով նա նկատի ունի Աստծուն մերժող համակարգը։ Սուրբ գրքի թարգմանություններից մեկը սա այսպես է բացատրում. «Թույլ մի տվեք, որ աշխարհը ձեզ տեղավորի իր կաղապարի մեջ, այսպես ասած եղեք տարբեր»։ Ես հարմարվելու ճնշում չեմ զգում։ Այո, երևի թե ողջ կյանքում ես։ Ամեն օր։ Դե կարծում եմ դա կախված է, օրինակ, երեկ ես բարում էի ընկերոջս հետ, նա ուզում էր, որ ակումբ գնայինք, իսկ ես ուզում էի տուն գնալու քնել, եւ ես տուն գնացի։ Երբ մարդիկ ինձ են նայում, ես անհարմար եմ զգում, ես սթրես եմ ապրում։ Ես շրջապատից չեմ ճնշվում։ Ինչ անում եմ 100%-ով եմ անում ու ինձ կոտրել չկա։ Մարդիկ քեզ ինչ-որ մեկին են նմանեցնում ու ասում, հա դու այս ինչի պես ես վարվում, իսկ դու պիտի ասես ոչ ես եմ։ Աշխատանքի վայրում։ Այո։ Նախկինում ընկերներիս հետ այդպես էր, բայց հիմա ես եմ։ Ես անընդհատ փորձում եմ փոխել ազդեցություններն իմ կյանքում։ Մեծ մասամբ չի ստացվում, բայց ոչինչ, ես սովորում եմ դրանից։ Ես ինչ-որ մեկին ենթարկվելու կարիք չեմ տեսնում։ Ես չեմ ուզում տարբերվել։ Միշտ ձգտում եմ կորել ամբողջի մեջ։ Ոստիկանության մի ուսանող ավարտական քննություններն էր հանձնում։ Քննաթերթիկի առաջին 3 հարցերը համեմատաբար հեշտ էին։ Հետո նա հասավ 4-րդ հարցին, որը հետևյալն էր. Ձեր բարեկության ժամանակ հանկարծ մոտակա փողոցում պայթում է գազախողովակը։ Դեպքի վայրում պարզում եք, որ մայթին մի մեծ փոս է գոյացել, փոսի կողքին էլ մեքենա է շրջվել։ Մեքենայից ալկոհոլի ծանր հոտ է փչում։ Ուղևորները՝ մի տղամարդ ու մի կին, երկուսն էլ վնասվել են։ Հանկարծ ճանաչում եք կնոջը, որը ձեր բաժնի տեսուչի կինն է, իսկ տեսուչն այդ պահին գտնվում է Միացյալ Նահանգներում։ Կանգ է առնում անցնող մոտոցիկլը, վարորդն առաջարկում է օգնել, եւ դուք հասկանում եք, որ դա զինված կողոպուտի մեղադրանքով փնտրվող հանցագործ է։ Հանկարծ մի ուրիշ մարդ է դուրս վազում կողքի տնից, գոռալով, որ պայթյունի պատճառով իր հղի կնոջ մոտ վաղաժամ ծնունդ է սկսվել։ Օգնության է կանչում մի ուրիշը, որ պայթյունի հարվածից ընկել է հարակից ջրանցքն ու լողալ չգիտի։ Մի քանի բառով նկարագրեք, թե ինչ գործողություններ կձեռնարկեք։ Ուսանողը մի պահ մտածում է, ապա գրիչը վերցնում է ու գրում. Համազգեստս կհանեմ ու կխառնվեմ ամբոխին։ Առօրյա կյանքում շատ են ճնշումները, որ խառնվես ամբոխին, հեշտ ապրելու համար միաձուլվես ընդհանուրին։ Բայց մենք պիտի տարբեր լինենք, ուրիշ մոտեցում ունենանք։ Սակայն տարբեր չի նշանակում տարօրինակ։ Պետք չէ տարօրինակ կրոնական լեզվով խոսել կամ տարօրինակ հագնվել, ուղղակի եղիր բնական, թափանցիկ։ Ինչպես Օսկար Ուայլդն է ասել, եղիր ինքդ, մյուս կերպարները զբաղված են։ Հիսուսը երբևէ ապրած ամենաբնական, ամենաիսկական անձն է։ Նա որպես մարդ կատարելապես գտել էր իր տեղը։ Պողոսն ասում է, այլևս մի կերպարանվեք, այսինքն անցյալից շարժվեք առաջ, ճեղքեք, նորը սկսեք։ Բնական լինելը տանում է ազատության։ Չգիտեմ դուք ինչպես, բայց ես կարծում եմ, որ մարդիկ վախենում են փոփոխությունից։ Գուցե դու ալֆային եկել ես, որովհետև քո ընկերոջ կամ ընտանիքի անդամի կյանքում փոփոխություն ես տեսել։ Ինչ-որ բան հետաքրքրել է քեզ եւ կամեցել ես պարզել, թե ինչ է դա։ Բայց միևնույն ժամանակ կասկածում ես, որ անձամբ ուզում ես լինել այդպիսին։ Ինչ կնշանակի այդ փոփոխությունը։
Սակայն Աստված քեզանից չի պահանջում թողնել լավ բաները։ Նա լավագույնն է կամենում քեզ համար։ Նա լոկ պահանջում է թողնել կյանքումդ կուտակված աղբը, որ կարողանաս ընդունել իր նվիրած գանձերը։ Այդ գանձերից մեկը անկեղծ սերն է։ Պողոս Առաքյալը գրում է. «Ձեր սերը թող անկեղծ լինի, նվիրված եղեք միմյանց, մեկըդ մյուսին սեփական անձից առավել պատվեք»։ Բնագիր հունարենում գործածվում է անուպոկրիտոս բառը, որ նշանակում է առանց կեղծավորության։ Այդ բառն օգտագործվում էր հունական թատրոնում։ Երբ դերասանը դիմակ էր հագնում, դա կոչվում էր ուպոկրիտոս, որից էլ ծագում է անգլերեն հիփոկրիտ, կեղծավոր բառը։ Նմանապես մենք դիմակ ենք հագնում, երբ ուզում ենք մարդկանցից ծածկել մեր ինքնությունը կամ ապրումները, եւ մենք դա հիմնականում անում ենք մեր սոցցանցերում։ Ոչ ոք այնտեղ վատ տեսք ունեցող նկար չի դնում։ Մենք ընտրում ենք լավագույն լուսավորվածությամբ ու երանգներով նկարը, որը սակայն միշտ չէ, որ իրականություն է։ Խնդիրն այն է, որ եթե կյանքին շարունակենք այսպես վերաբերվել, մեր բոլոր հարաբերություններն ի վերջո կդառնան մակերեսային կամ արհեստական։ Բայց դա չէ մեր կյանքի նպատակը։ Մենք ստեղծվել ենք իմաստալից հաղորդակցության համար։ Երբ վերջապես հասկացա սա, որոշեցի, որ եթե Աստված կարողանում է ընդունել ինձ, իմանալով հանդերձ իմ բոլոր վատ կողմերը, գուցե ես էլ պետք է ընդունեմ ինքս ինձ։ Եթե հասկանաս, որ Աստված սիրում է քեզ այնպիսին, ինչպիսին որ կաս, կարող ես դեն նետել դիմակը եւ լինել բնական։ Հենց դա է նշանակում լինել Աստծո կողմից սիրված մարդ։ Դրանից հետո ես միայն կարողանում լիարժեքորեն հաղորդակցվել մարդկանց հետ։ Դա ակնհայտ է ալֆայի փոքր խմբերում, երբ մարդիկ սկսում են աստիճանաբար հանել իրենց դիմակները։ Մենք հաճախ կարծում ենք, թե մարդկանց տպավորում ենք մեր ուժեղ կողմերով, բայց իրականում մեր խոցելի կողմերի շնորհիվ ենք մտերմանում նրանց հետ։ Ուստի մտերմությունը սկսվում է միայն դիմակները հանելուց հետո։ Իսկական սիրո հակառակը արհեստական սերն է։ Անկեղծ սիրել նշանակում է նույն շիտակությունն ու հաստատությունն ունենալ տարբեր իրավիճակներում։ Նշանակում է ինչ որ մեկի մասին նույն բանն ասել նրա ներկայությամբ եւ նրա բացակայությամբ։ Մեզ հաճախ է այցելում մարդկանց հետևից խոսելու, այսինքն բամբասելու գայթակղությունը։ Անկեղծ սերը մտածում է տալու, ոչ թե ստանալու մասին։ Դա վերաբերում է կյանքի բոլոր ներառյալ սեռական ոլորտին։ Աստված ամենասքանչելի արարիչն ու ճարտարապետն է։ Նա է տվել կյանքում առկա գեղեցիկ պարգևները։ Ամուսնության ու սեռական կյանքի հեղինակը ևս նա է։ Սեռական հարաբերությունը Աստծո մտահղացումն է։ Դա նրան չի զարմացնում, նա չի նայում մեզ ու սարսափում, տեսնես հաջորդը ինչ են հորինելու։ Հաճույքը Աստծո գաղափարն է, ոչ թե սատանայի։ Սատանան ուղղակի փորձում է աղավաղել Աստծո ստեղծած սքանչելիքները։ Աստվածաշունչը հաստատում է մեր սեռականությունը։ Դրանում մի ամբողջ գիրք է նվիրված սիրո եւ սեռական թեմային, ներկայացնելով դրանից բխող լույսը, հաճույքն ու բավարարումը։ Սակայն հեղինակն ու ճարտարապետը նաև իր գրքում ցույց է տալիս, թե ինչպես է այդ հրաշալի պարգևը լիիրավ գործում։ Դա ցմահ նվիրումն է ամուսնության շրջանակներում։ Հիսուսը հիշեցրեց Ծննդոց գրքից. «Սրա համար ամուսինը պիտի թողնի իր հորն ու մորը եւ իր կնոջը պիտի հարի ու երկուսը մեկ մարմին պիտի լինեն»։ Այլ կերպ ասած, կա տեսանելի գործողություն՝ թողնել եւ նվիրվել։ Հարել կամ նվիրվել։ Թարգմանված եբրայերենից բառը նշանակում է սոսնձվել։ Եվ դա ոչ միայն ֆիզիկապես, այլև հոգով, զգացմունքներով, հոգեբանորեն ու սոցիալապես։ Ահա սա է քրիստոնեական մոտեցումը՝ միություն մինչև մեկ մարմին դառնալու աստիճան, որտեղ կա ազատություն ու վայելք։ Սա սքանչելի ու գերող է։ Սա գոյություն ունեցող ամենադրական եւ ինչու՞ չէ ամենառոմանտիկ մոտեցումն է ամուսնության ու սեռական կյանքի թեմային։ Եվ սա Աստծո ծրագիրն է, նրա նպատակը։ Ճարտարապետն ասում է. «Վերցրեք այս գեղեցիկ նվերը, բայց մի աղավաղեք, մի փչացրեք դա։ Այն շատ զորավոր է, կվնասի ձեզ»։ Պատահական սեռական կապ չկա։ Ամեն այդպիսի կապն ազդում է մեկ մարմին միության վրա։ Ես երբեմն դա այսպես եմ պատկերում. երկու թուղթ տղամարդու եւ կնոջ նկարով սոսնձում եմ իրար։ Սոսնձելուց հետո եթե փորձես առանձնացնել, երևում է ողջ վնասն ու ցավը, որ հետևում է դրան։ Հասարակության մեջ ամենուր կոտրված վիրավոր սրտեր են։ Աստված չի ուզում, որ դու վնասվես։ Դրա համար նա հստակ պատկերել է, թե ամեն բան ինչպես կարող է լինել եւ թե ինչպես պետք է լինի։ Բարի լուրն այն է, որ երբեք ուշ չէ։ Աստված սիրում է քեզ։
Պողոս Առաքյալի լսարանը ներկայիս նման Աստծո չափանիշները չպահող, ամեն բան փչացրած, վնասված ու կոտրված հասարակություն էր։ Բայց Պողոսը ոչ թե հանդիմանում, այլ պարզապես ասում էր նրանց. այլևս այդպես մի ապրեք, այսուհետ նոր ձևով ապրեք։ Աստված ներում է, ամեն բան վկայում է քո հանդեպ ունեցած Աստծո սիրո մասին։ Այդ պատճառով Հիսուսը մահացավ քեզ համար, որ քո անցյալը ներվի, որ քո անցյալը լիովին մաքրվի, որ քո վերքերը բուժվեն։ Հիսուսն ուզում է վերականգնել քո կյանքը եւ նոր մեկնարկ, սկիզբ տալ քեզ։ Այսօր կարող է նոր սկիզբ լինել քեզ համար։ Սա անկեղծ սիրո մասին։ Մեկ այլ գանձ է Աստծո համար նախանձավորությունը։ Հռոմեացիս 12:11-ում Պողոսն ասում է. Ջանասիրության մեջ մի ծուլացեք, հոգով ջերմեռանդ եղեք, Տիրոջը ծառայեք։ Սա նշանակում է պահեք ձեր հոգևոր եռանդը, եւ որ ամենակարևորն է, հարատևեք։ Երևի ինչ-որ բան հասարակությանը վերադարձնել է։ Կուզեմ, որ իմ մահից հետո երկար ժամանակ հիշեն ինձ։ Ես ուզում եմ երգիչ դառնալ։ Գեղեցիկ կին ճարպիկ երեխաներ, որ հետս կգան սերֆինգի։ Սեփական բիզնես։ Ջահել ժամանակ թոշակի անցնել։ Ուղղակի առողջ ապրելակերպով առողջ կյանք։ Ընտանիք կազմել։ Ես կուզեմ ընտանիքիս օգնել։ Դա էլ երևի շատ փող ձեռք բերելու եւ ճիշտ տեղում ներդնելու միջոցով։ Ուզում եմ հարուստ լինել, ուզում եմ սիրված լինել։ Դա իմ երազանքը։ Ուղղակի չեմ ուզում ափսոսանքով ապրել։ Իմանալ կյանքիս նպատակը։ Գիշերը հանգիստ քնել։ Կուզեմ, որ մարդիկ սկսեն իրար ավելի շատ օգնել։ Լեցուն կյանք ապրել ու երիտասարդ մահանալ։ Քանի դեռ երջանիկ եմ, լավ է։ Չգիտեմ դու անցյալ դասի վերջում աղոթել ես մեզ հետ, երբ խնդրում էինք Աստծուն լցնել մեզ իր Սուրբ Հոգով։ Եթե աղոթել ես, գուցե հրաշալի հանդիպում ես ունեցել Աստծո հետ։ Գուցե Սուրբ Հոգին ուժգին հպվեց քո սրտին, եւ դու խորին փոփոխություն ապրեցիր։ Ու դա սքանչելի էր քեզ համար։ Բայց կարող է փոքրինչ հիասթափված ես, քանի որ հույս ունեիր, որ այդ հիանալի հանդիպումը տեղի կունենար, մինչդեռ անկեղծ ասած ոչինչ էլ չզգացիր։ Կամ թերևս դա քեզ համար շատ դժվար պահ էր։ Գուցե մտածում էիր, սա բոլորովին էլ հեշտ չէ։ Երևի ուզում էիր փախչել, կամ իսկապես փախար։ Գիտեք, ինչ որ առումով դա այնքան էլ կարևոր չէ, որովհետև մեր զգացմունքները սովորաբար կայուն չեն։ Մի օր քեզ շատ լավ ես զգում, ամեն բան ընտիր է, իսկ հաջորդ օր արթնանում ես, ահավոր է։ Այո, եւ եթե ուիկենդի հրաշալի ժամանակից հետո երկուշաբթի առավոտյան արթնանաս վատ զգացողությամբ, միթե դա կնշանակի, թե ոչ մի լավ բան չի պատահել։ Ոչ, դա պարզապես կնշանակի, որ հոգնած ես։ Կարևորը շարունակական հաղորդակցությունն է Աստծո հետ։ Ես իմ ընտանիքի միակ զավակն էի եւ ենթարկվող երեխա էի։ 18 տարեկանում շատերի պես ապստամբեցի ու սկսեցի ժամանակս անցկացնել գիշերային ակումբներում։ Եվ հաջորդ 10 տարիներին 18-ից մինչև 28 տարեկանս բարձրացա Նյու Յորքի սոցիալական սանդուղքով։ 28 տարեկանում ես ունեի երազածս գրեթե ամեն ինչ։ Ընկերուհուս պատկերը ամսագրերի կազմին էր։ Ունեի Beamer, Rolex, Labrador, վիթխարի դաշնամուր Նյու Յորքի իմ բնակարանում, բայց ես երջանիկ չէի։ Այդ ժամանակ ինչ-որ բան արթնացավ ներսումս։ Սկսեցի գիտակցել, որ երբեք էլ երջանկություն չէի գտնելու այնտեղ, ուր փնտրում էի։ Երբեք չէին լինելու բավարար քանակի աղջիկներ, թմրանյութեր ու խրախճանքներ։ Իմ ներսում դա մի նոր մոտեցում էր, որ ինձ մղում էր վերադառնալու հավատին արդեն նոր հայացքով։ Ես ինձ այնքան պարտավոր զգացի Հիսուսի հանդեպ, ով ամենուր ծառայում էր աղքատներին, հոգում էր մարդկանց կարիքները եւ օրինակելի կյանք էր ապրում։ Հակոբոսի թղթում մի խոսք կա, որ ասում է. իսկական աստվածապաշտությունը սա է. նեղության մեջ գտնվող որբերին ու որբևայրիներին այցելել եւ անձն անարատ պահել աշխարհից։ Ոստի հաշիվը 0.2 էր։ 0-ն ես էի, որ մի ողջ տասնամյակ ոչ միայն ոչինչ չէի արել աղքատների համար, այլև բառացիորեն ապականել էի մարդկանց կյանքը։ Ես կյանքս գլխովին փոխեցի, վաճառեցի ողջ ունեցածս եւ միացա միսիոներ բժիշկների բարեգործական մի խմբի, որ Արևմտյան Աֆրիկայում կամավոր ծառայում էր մի մեծ հիվանդանոց նավի վրա։ Ես դարձա նրանց լուսանկարիչ լրագրողը։ 2 տարվա ընթացքում ես շատ բան տեսա, բայց ամենածանրն այն էր, որ մարդիկ կեղտոտ ջուր էին խմում։ Երկրի բնակչության կեսը նույնիսկ իր տարական առողջական կարիքները չէր կարող հոգալ։ Նրանք մաքուր ջուր չունեին։ Երբ վերադարձա Նյու Յորք 30 տարեկան էի, եւ սա էր գլխավոր բանը, որում ինձ պարտավոր էի զգում ծառայել։
Բարեգործական ջրի գաղափարն անկասկած ծագեց Քրիստոսին Աստծուն վերադառնալու հավատքի մեջ վերահաստատվելու իմ փորձառությունից։ Ես համոզված եմ, որ մարդկանց ջուր հասցնելը Աստծո սրտով է։ Ունենալ մի աշխարհ, ուր ամեն ոք մաքուր ջուր է խմում։ Դա այնքան նուրբ, Աստծո մեր հոր սրտին այնքան համահունչ ծառայություն է, եւ հրաշալի կլինի, եթե կարողանամ իմ աշխատանքով դա անել։ Վերջին 9 տարիների ընթացքում մենք մոտ $200 միլիոն ենք հավաքել եւ ողջ աշխարհում ավելի քան 5.5 միլիոն մարդու համար մաքուր ջուրը հասանելի ենք դարձրել։ Այդպես մի փոքր հետք ենք թողել։ Բայց ավելի կարևոր է, որ ընդհանրապես ջուր չունեցող մարդկանց թիվն է 1 միլիարդից նվազել մինչև 660 միլիոնի։ Գիտեք, երբ հետ եմ նայում, հասկանում եմ, որ իմ աշխատանքով Աստծուն ծառայելու այս փորձը իմ կյանքում փոխել է ամեն ինչ։ Իմ կարծիքով դա հնարավոր է անել ամենուր։ Լինես բանկիր, թե ծաղկավաճառ, դու կարող ես արքայության արժեքները կառուցել քո աշխատավայրում, հաճախորդներից սպասարկելիս, քո թիմը առաջնորդելիս, կամ պարզապես մարդկանց օգնելիս։ Պողոսն ասում է. ձեր մարմինն ընծայեք որպես կենդանի զոհ։ Սա անում է մեր կամքը, որի միջոցով մեր ողջ էությունը, մեր ողջ կյանքը նվիրում ենք Աստծուն։ Դա նշանակում է Աստծուն տալ մեր ժամանակը, մեր ամենաթանկ բանը։ Երբ մարդը գալիս է Հիսուսին, նրա արժեքները փոխվում են։ Առաջնակարգ է դառնում հարաբերությունը ինչպես մարդկանց, այնպես էլ Աստծո հետ։ Այո, բայց դա չի նշանակում օրվա ամեն րոպեն անցկացնել Սուրբ Գիրք կարդալով ու աղոթելով։ Աստծո հետ շփվելուն ժամանակ տրամադրելը փոխում է նրա հետ ունեցած քո հարաբերությունը։ Բայց կարևոր է նաև մարդկանց հետ հաղորդակցվելը։ Եվ այդ հարցում դու առանց օգնության չես, դրանում ալֆայի հանդիպումները օգնում են, բայց կա նաև հաղորդակցություն եկեղեցում Կիրակի օրը։ Ժամանակից բացի Աստծուն տալիս ենք մեր ձգտումները եւս, բայց միթե ձգտումներ ունենալը սազական է քրիստոնյային։ Հիսուսը դրան դեմ չէր, ավելին, նա հորդորում էր նպատակասլաց լինել։ Նա ասաց. «Նախ փնտրեք Աստծո արքայությունը, իսկ մնացած բաները կտրվեն ձեզ»։ Այլ կերպ ասած, երկրորդային բաները մի դարձրեք գլխավոր նպատակ։ Այո, այնքան շատ մարդիկ են փողը դարձնում գերագույն նպատակ։ Բայց ասենք կյանքիդ վերջում արդեն մեծ ունեցվածք ես կուտակել, հետո գնում ես երկինք ու կանգնում Աստծո առաջ։ Նա հարցնում է. «Ինչ ես արել իմ տված կյանքը»։ Դու էլ պատասխանում ես. «Դե այսքան փող եմ աշխատել»։ Եվ Աստված ասում է. ինչ հրաշալի է։ Դա այստեղ այնքան կարևոր է, կարող ենք մոնոպոլիա խաղալ»։ Որպես երկրորդային ձգտում դա վատ չէ։ Եթե ուզում ես մեծ գումարներ աշխատել, որ կարողանաս աղքատներին օգնել կամ հիվանդությունների դեմ պայքարել, այսինքն մարդկանց կյանքում որևէ փոփոխություն բերել, դա լավ ձգտում է։ Ուղղակի մի դարձրու դա գլխավոր նպատակ։ Եղիր առատաձեռն, տալը ազատություն է բերում։ Աստծուն տալիս ենք մեր ժամանակը, ունեցվածքը, ձգտումները, նաև մեր խոսքերը։ Խոսքով հնարավոր է փչացնել մարդու օրը, նույնիսկ ողջ կյանքը, բայց խոսքով հնարավոր է նաև օրհնել մարդկանց։ Դա մեծ ջանք չի պահանջում եւ փոխում է մարդու կյանքը։ Մեր բերանը մարդկանց ցածրացնում է, թե բարձրացնում։ Մեր աչքերն ու ականջները մեզ օգտակար բաների են նայում ու լսում։ Մեր ձեռքերը վերցնում են, թե ծառայում։ Պարադոքսն այն է, որ վախենում ենք, թե եթե սա անենք, կկորցնենք մեր ազատությունը։ Այնինչ իրականում հենց դա է ազատության տանող ճանապարհը։ Օգոստինոս Երանելին ասել է. Աստծուն ծառայելը կատարյալ ազատություն է։ Նույնը ես եմ հասկացել։ Ինչքան ծառայում եմ Աստծուն, այնքան ավելի ազատ եմ ինձ զգում։ Սակայն նաև գին կա վճարելու։ Ձեր մարմինն ընծայեք որպես կենդանի զոհ։ Հիսուսը չեկավ կյանքը հեշտացնելու, նա եկավ մարդկանց հրաշալի դարձնելու։ Դժվարություններ լինելու են։ Օրինակ պետք է լինելու թողնել մեր կյանքում կուտակված աղբը։ Աղբը մեր կյանքում էլ է աղբ։ Եվ երբեմն այնքան դժվար է լինում դա թողնելը, որովհետև խիստ կպած ենք դրան։ Սա գին վճարել է։ Կա նաև ոչ բարյացակամ միջավայրում Աստծո դրոշը բարձր պահելու գինը։ Օրինակ, երկուշաբթի առավոտ գնացել ես գործի, կանգնած ես ջրի սարքի մոտ։ Աշխատակիցներիցդ մի քանիսն էլ են այնտեղ։ Հանկարծ մեկը մոտենում է քեզ. «Բարև, բարով տեսանք, շաբաթ կիրակի ոնց անցկացրիր»։ Դու ասում ես. «Շատ լավ, շնորհակալ եմ»։ Ասացիր լավ, իսկ ինչ էիր անում։ Գյուղ էի գնացել։ Իսկ ո՞րն է ձեր գյուղը։ Դե, Չիչիստերին մոտիկ մի տեղ է։ Չիչիստերը գիտեմ, Չիչիստերին մոտիկ որտեղ։ Բրեքլեշեմբեյ։ Բրեքլեշեմբեյ, դա էլ գիտեմ, ծնողներս դրան մոտ են ապրում։
Իսկ Բրեքլեշեմբեյում կոնկրետ որտեղ։ Մենք բանը դե մի տեղում էինք Ռիչարդսոնս անունով մի տեղում։ Դա մի տեսակ դե ճամբարի պես մի տեղ է։ Դու հանգստյան օրերին գնացել ես Ռիչարդսոնս ճամբար։ Ինչ էիր կորցրել այնտեղ։ Դե ես դասերի եմ գնում։ Դասերի։ Ինչ դասեր։ Դե դա չգիտեմ էլ ոնց ասեմ։ Մի տեսակ նման է, իրականում կոչվում է, դրան ասում են ալֆա դասընթաց։ Ալֆա դասընթաց ասացիր։ Լսել եմ դրա մասին։ Տեսել եմ այդ բոլոր գովազդներն ու թերթիկները դրա հետ կապված։ Իսկ հատկապես ինչ է ալֆա դասընթացը։ Ես չգիտեմ էլ ալֆա դասընթաց։ Ինչ է դա։ Դե ալֆայի դասը դա ոնց ասեմ, դա մի տեսակ դա հիմնականում ըստ էության քրիստոնեական է։ Քեզ համար լավ լուր ունեն։ Քեզ չեն սպանի։ Գուցե ծիծաղեն քեզ վրա, բայց դա այդքան էլ ծանր բան չէ։ Աշխարհում տեղեր կան, որ կարող էին քեզ սպանել, իսկ այստեղ ամենաշատը կծաղրեն։ Այսպիսով վճարելու գին կա, բայց ինչու։ Ինչու պիտի գին վճարենք։ Ինչու պիտի մեր մարմինն ընծայենք որպես կենդանի զոհ։ Պողոսն ասում է. Աստծո ողորմությամբ, այսինքն գիտակցելով ամենը, ինչ Աստված արել է քեզ համար։ Հիսուսն իր կյանքը տվեց քեզ համար։ Նա քեզ այնքան է սիրում, որ հանուն քեզ մահացավ։ Ուստի արժե, որ դու էլ նրան ասես. Տեր, ես էլ քեզ եմ տալիս ամեն բան։ Ամեն ինչում վստահում եմ քեզ։ Իմ մարմինն ընծայում եմ քեզ որպես կենդանի զոհ։ Եվ Պողոսը բացատրում է, որ դրանից հետո կտեսնես, թե որն է Աստծո կամքը քո կյանքի համար, որ բարի, հաճելի ու կատարյալ է։ Սատանան փորձում է քեզ համոզել, որ Աստված սարսափելի է, նա կամենում է խորտակել քո կյանքը, նրան անհնար է վստահել։ Եթե մարմինդ որպես կենդանի զոհ ընծայես, նա լիովին կկործանի այն։ Բայց Պողոսն ասում է. ոչ, նրա նպատակը քեզ համար բարի է, հաճելի է, այսինքն կուրախացնի քեզ։ Եվ նրա կամքը կատարյալ է։ Չես կարող քեզ համար ունեցած Աստծո ծրագրին բան ավելացնել։ Հիսուսն ասաց. ես եկա, որ կյանք ունենաք եւ առատապես ունենաք։ Ուստի երբ մեր մարմինը նվիրում ենք որպես կենդանի զոհ, սկսում ենք տեսնել Աստծո բարի, հաճելի ու կատարյալ ծրագիրը։ Մենք գտնում ենք կյանք իր ողջ լեցունությամբ, գտնում ենք լիառատ կյանք, ինչպիսին որ այն պետք է լինի, գտնում ենք կյանք, որն արժե ապրել, կյանք, որը հետևում է Հիսուսին։ Ես ընկավ աջ շրջապատ ու սկսեցի մեքենաներ գողանալ, տներ թալանել։ Ես ու ընկերներս դարձանք հայտնի գողեր։ Գոտուս վրա միշտ իրար մեջ դրվող մեծ ու փոքր դանակներ ունեի։ Եվ ես այնպիսի մարդ էի, որ եթե դանակս հանեի, պիտի գործածեի։ Այդպես էլ եղավ։ Մեկին դանակը արեցի գլխին։ Մի ուրիշին ուզում էի խփել սրտին, բայց վրիպեցի ու կպա ուսին։ Կրծքավանդակի վերևի մասին եւ նա ընկավ գետնին։ Այդ երկու մահափորձերի պատճառով ես հայտնվեցի փախուստի մեջ։ Հետո բանտ ընկա։ Կալանքի մեջ շատ ուժեղ ատում էի այդ ողջ համակարգը։ Տանել չէի կարողանում հրամանները։ Տանել չէի կարողանում բանտային սպաների ծաղրանքն իմ հանդեպ։ Մի անգամ էլ երբ գնում էի տեսակցության, դանակով խփեցի սպաներից մեկին։ Դրա պատճառով ինձ տեղափոխեցին խստագույն ռեժիմի բանտ։ Ես այնպիսի տեղում էի նստած, ուր կերակրում են դռան վրայի փոքր պատուհանից։ Այնտեղ ֆիզիկական շփում չկա, պահակները միշտ արտակարգ իրավիճակների վահաններով ու պարագարներով են։ Եվ իմ կյանքն այդպիսին էր շատ երկար ժամանակ։ Ինձ հիմնականում տանում էին բանտից բանտ, այնտեղից մի ուրիշ բանտ։ Վերջապես ինձ տարան Worcestershire-ի Long Lerton բանտ։ Այնտեղ ես սկսեցի հաճախել ալֆա դասընթացի։ Մինչ այդ երբեք չէի լսել ալֆայի մասին, ոչինչ չգիտեի։ Ուղղակի հիշում եմ, որ գնացի, որովհետև ինձ ուղարկել էին։ Մտա ու նստեցի աթոռին։ Ես մտածեցի. «Ո ոչ, սա ինչ-որ քրիստոնեական բան է»։ Մենք ամեն շաբաթ գնում էինք այնտեղ եւ ես վիճաբանում էի։ Հիշում եմ, հովիվը մոտեցավ ինձ եւ ասաց. «Լսիր, նախքան աղոթելը ես մի քանի սուրբ գրային խոսքեր եմ ուզում ասել, եւ դրանցից մեկը սա էր. արդար չկա,
Մեկն էլ չկա, բոլորս մեղք գործեցինք եւ Աստծո փառքից պակասեցինք։ Հետո նա էլ խոսքեր ասաց Հիսուսի մասին եւ մի փոքր բացատրեց, թե ինչու նա մահացավ խաչի վրա, որ փրկի մեղավորներին եւ այլն։ Ապա ասաց. «Աղոթենք»։ Ես սկսեցի աղոթել։ Ասացի Աստված, եթե դու իրական ես, արի իմ կյանքի մեջ, որովհետև ես ատում եմ ինքս ինձ։ Եվ ոչինչ չկատարվեց, բայց հետո երբ խոսում էի Հովի հետ, ներսումս լցվող ջերմություն սկսեցի զգալ։ Եվ այն բարձրանում էր ու բարձրանում։ Ես ուղղակի փլվեցի անզսպելի արցունքներով։ Ես եկեկում էի։ Պարզապես դա բեկումնային պահ էր իմ կյանքում։ Ես սկսեցի գիտակցել, որ Աստված իրական է, եւ ոչ ոք չի կարող հակառակը համոզել։ Հետո հիշում եմ, վազեցի դեպի Մասնաշենք։ Բոլորին պարզ էր, որ ես քրիստոնյա էի դարձել։ Այդպես Ալֆայի հաջորդ 2 դասընթացում ես դարձա նրանց օգնականը։ Այնուհետև բանտից դուրս եկա։ Ես մի բանտում էի Ուրդանակով։ Գուցե դուք մտածում էիք, որ բանտը Ուրդանակը հարել էի բանտային սպաներին, պիտի որ վերջինը լիներ ինձ համար։ Բայց դա միայն սկիզբն էր։ Աստված այդպես է գործում։ Ես հիմա սիրում եմ բանտեր այցելել ու այնտեղի տղաներին օգնել։ Փորձում եմ նրանց պատմել Աստծո մասին։ Ես 4 երեխա ունեմ։ Նրանք են իմ կյանքը։ Ես հիմա շատ լավ հասկանում եմ, որ եթե այն ժամանակ երեխաներ ունենայի, նրանք լավ դաստիարակություն չէին ստանա։ Իսկ այսօր նրանք ամեն երեկո իրենց հայրիկի հետ Սուրբ Գիրք են կարդում։ Աստվածաշունչը կարդում են իրենց հոր հետ։ Նրանք կյանք ունեն։ Նրանք շատ լավն են։ Իմ կյանքը երևի կինս ու երեխաներս ամենալավ նվերն են ինձ Աստծո կողմից շնորհված։ Լավագույն նվերը, որ նա կարող էր տալ ինձ։ Չէի սպասում, որ կարտասվեմ։ Լավ եմ հիմա։